Ես Աղաջանյան Արմանն եմ, Կենդանիների խնամքի կենտրոնում 2 տարի է աշխատում եմ որպես բուժակ։ Մեր աշխատանքի ծառայության ստերջացումն է, որ շները չբազմանան, որպեսզի դուրսը շներ չլինեն, եւ թե մարդկանց, թե շների կյանքը էլ ավելի բարելավեն։ Լինում է, որ նաև ագրեսիվ շներ են մեր կենտրոն բերում, բայց աշխատում ենք, որ այնպիսի աշխատանք տանենք նրանց հետ, որպիսի մաքսիմալ կարողանանք այդ ագրեսիան հանդարտեցնենք իրանց մոտ։ Այն սերը, որ չեն գտել դրսում, մեր կենտրոնում այդ սերը գտնում են եւ արդեն հայտնվում են դրսում։ Շներին կենտրոն են բերում մեր կենտրոնի աշխատակիցները, հիմնականում լինում են թափարող շներ, բայց նաև աշխատում են կենդանասերների հետ ենք համագործակցում։ Պարկես տնանք վերքը ոնց է։ Մեր կենտրոն շներ են գալիս տարբեր պատմություններով եւ աշխատում ենք նրանց բոլորին տալ առանձնահատուկ վերաբերմունք, բոլորին սեր